Հայաստանում իրավաբանական դիմելու համար աշակերտները պետք է հանձնեն Հայոց պատմության քննություն, իսկ բժշկական դիմելու համար կենսաբանության քննություն։ Ահա մի քանի ամփոփ վիճակագրություն յուրաքանչյուր քննության համար։ Եկեք ուրեմն գրեմ։ Ուրեմն Հայոց պատմության գնահատականների միջինը հավասար է 151-ի։ Ուրեմն եկեք այստեղ նախ գրենք Հայոց պատմություն, ահա։ Եվ հիմա ուրեմն եկեք արդեն գրենք հերթականության տվյալները։ Ուրեմն Հայոց պատմության դեպքում գնահատականների միջինը հավասար է 151-ի։ Ուրեմն այստեղ գրում ենք 151, որը միջինն է։ Շատ լավ։ Եվ այստեղ գրում ենք նաև 10-ը, որը միջին քառակուսային շեղումն է։ Միջին քառակուսային շեղում։ Ահա, շատ լավ։ Հիմա նույնը նաև գրենք կենսաբանության գնահատականների համար։ Ուրեմն կենսաբանության գնահատականների միջինը հավասար է 25.1-ի։ Ահա, սա կլինի մեր միջինը։ Եվ միջին քառակուսային շեղումը հավասար է 6.4։ Ահա, սա էլ կլինի միջին քառակուսային շեղում։ Շատ լավ։ Ուրեմն մեր խնդրի պահանջը այսպիսին է. Յոհանա այս երկու քննություններն է հանձնել եւ Հայոց պատմությունից ստացել է 172, իսկ կենսաբանությունից 37։ Պահանջում է հասկանալ, թե որ քննությունը նա համեմատաբար ավելի լավ հանձնել։ Ուրեմն եկեք գրենք նրա տվյալները։ Ուրեմն առաջին քննությունը Հայոց պատմությունը նա հանձնել է, եկեք այսպես գրենք ՀՊ-ն, ահա, նա հանձնել է եւ ստացել է 172։ Ահա, իսկ կենսաբանությունից նա ստացել է 37։ Շատ լավ։ Եվ սրանք նրա գնահատականներն են։ Ահա։ Շատ լավ։ Եվ հիմա եկեք արդեն այստեղից հասկանանք, թե որ քննությունը նա ավելի լավ հանձնել։ Ուրեմն կանգնեցրեք հոլովակը եւ մի փոքր մտածեք, այնուհետեւ ես արդեն գլուցեմ այն։ Ուրեմն նախ պետք է հասկանալ, որ ուղղակի գնահատականների արժեքները դրանք իրար հետ համեմատելը սխալ է, քանի որ դրանք տարբեր հաշվարկման համակարգերի են պատկանում։ Այդ պատճառով մենք կարող ենք ուղղակի գտնել, թե այդ գնահատականները ինչքան են հեռու իրենց միջիններից, իհարկե ըստ միջին քառակուսային շեղման։ Այո, մենք պետք է գտնենք ձեմ միավորները եւ դրանք իրար հետ համեմատենք։ Նախ եկեք հաշվենք ուրեմն Հայոց պատմության գնահատականների ձեթ միավորը։ Ուրեմն ինչ պետք է անենք դրա համար։ Ամեն ինչ շատ պարզ է, եթե հիշում եք նախորդ հոլովակներից։ Ուրեմն մենք այստեղից հաշվենք Z1-ը, որը Հայոց պատմությունինն է, ահա, հավասար է լինելու, ուրեմն 151-ից, ավելի ճիշտ նրա գնահատականից, 172-ից հանած 151, եւ սա բաժանած մեր միջին քառակուսային շեղման, այսինքն 10։ Ահա, սա մոտավոր հավասար է 2.1։ Շատ լավ։ Եվ սա միջինից աճ։ Հիմա եկեք հաշվենք կենսաբանության գնահատականի ձեթ միավորը։ Ուրեմն դրա համար վերցնենք այս գույնը, ուրեմն եւ հաշվենք Z2-ը։ Շատ լավ։ Ուրեմն այն հավասար կլինի 37-ից հանած 25.1 եւ սա բաժանած 6.4-ի։ Եվ արդյունքում մենք մոտավոր կստանանք, եւ պարզ է, որ սա արդեն իսկ փոքր է 2-ից, եւ ուրեմն հիմնվելով այս տեղեկատվության վրա մենք կարող ենք գտնել այդ թիվը, եւ դա կլինի մոտավոր հավասար, կարելի է ուղղակի այս մասը ջնջել, եւ դա ուղղակի մոտավոր հավասար կլինի 1.86-ի։ Հիմա նայելով այս թվերին, մենք կարող ենք ասել, որ Յոհաննը մի փոքր ավելի լավ հանձնել է Հայոց պատմությունը, քանի որ նրա զեմիավորը մի քիչ ավելի մեծ է։ Բայց եթե նայենք կլորացված թվերով, նա գրեթե նույն ձև է հանձնել այս երկու քննությունները։ Բայց մեկ է, այս թվերից երևում է, որ Յոհաննը Հայոց պատմությունը ավելի լավ է հանձնել։ Մենք կարող ենք տանել լավ համեմատություն, եթե օրինակ ահա այստեղ ստանայինք 3, իսկ օրինակ ահա այստեղ 1։ Այդ դեպքում մենք հանգիստ կարող ենք ասել, որ նա Հայոց պատմությունը շատ ավելի լավ է հանձնել, քան կենսաբանությունը։